gerek WCAT AD Gids Food Cat'de. Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքնումարի քա Եվրոպայում մեծացած և մանրացած գներով։ 3W@adgidsfoodcat.de Բարի երեկո, դուք դիտում եք հեռանկարը։ 2012 թվականի փետրվարի 7-ին ընդունված վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ են կատարվել, որոնք վերաբերվում են հենց ճանապարհային ոստիկանությանը եւ երթևեկությանը։ Այդ փոփոխությունները բազմաթիվ են եւ այդ փոփոխությունների վերաբերյալ մենք պետք է իմանանք, որովհետեւ ամսի 2-ին, հունիսի 2-ին այդ փոփոխությունները ուժի մեջ են մտնելու։ Եվ այդ առիթով մենք այսօր զրուցում ենք ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժնի պետ Նորիկ Սարգսյանի եւ ճանապարհային ոստիկանության իրավաբանական բաժնի պետ Արման Չիլինգարյանի հետ։ Շնորհակալություն, որ այսօր եկել եք եւ ես միանգամից ուզում եմ ասեմ, որ ես մեքենա չեմ վարում եւ ասեմ թե ինչու, որովհետեւ Հայաստանում օրենք խախտելը եւ մասնավորապես ճանապարհային երթևեկության օրենքները խախտելը համարվում է առաքելություն, այսինքն դու այնքանով լավ տղա ես, ճշտապատով, ճիշտ եւ այլն, ուժեղ տղա ես, այնքանով որքանով սխալ ես քշում։ Եվ դրա համար ես կոպիտ ասած ներվեր չունեմ Երևանում մեքենա քշելու։ Այդպեսի բան կա Հայաստանում, թե չկա։ Թույլ տվեք չհամաձայնվել ձեր կարծիքի հետ, որովհետև ըստ մեզ դա երևի թե հին ժամանակների տրամաբանություն է, որ ճանապարհային երթևեկության կանոնների խախտում թույլ տալը լավ տղայի բան է, կամ թե շքեղ մեքենա վարող տրանսպորտային միջոցի վարորդի գործն է միայն խախտելը։ Մենք ասենք ընդհակառակը, որ վերջին տարիների իրականացված խիստ վարչարարությունով հասել ենք նրան, որ կարծես թե ընդհակառակը այդ ձեր կողմից շեշտված լավ տղաների, լավ մեքենաների վարորդները ընդհակառակը փորձում են որևիցե ձևով աչքի չընկնել, որևիցե ձևով չխախտել ճանապարհային երթևեկության կանոնները, եւ ըստ ինձ ձեր ասած կարծիքը ավելի շատ հին ժամանակների վերաբերող կարծիք է։ Այնուամենայնիվ օրենքները, պարոն Չիլինգարյան, ընդհանուր փոխվում են, չէ՞։ Ճիշտ է, այդքան հաճախ օրենքներ փոխելը, օրինակ գործարարները ողոքում են, որ հարկային օրենսդրությունը հաճախ է փոխվում, նրանք չեն հարմարվում մի ձևի հարկեր մուծելու, եւ ելի օրենքը փոխվում է, վարորդները նույնպես կարող է ողոքել։ Ճիշտ է փոխել այդքան հաճախ օրենքները։ Գիտեք, օրենքների փոփոխությունները պայմանավորված են ոչ թե մեր ցանկություններով կամ որևէ անձի կամ որևէ կազմակերպության ցանկություններով ու դրամատրություններով, այլ օրենքների փոփոխությունները համենայնդեպս մեր բնագավառում պայմանավորված են օրեցօր զարգացող եւ օրեցօր փոփոխվող հասարակական հարաբերություններով, ինչպիսին է ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման բնագավառի հարաբերությունները։ Մասնավորապես, եթե մենք խոսում ենք վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի մասին, վերջին փոփոխությունը այնտեղ մեր կողմից կատարվել է 2007 թվականի մարտ ամսին, այսինքն վերջին անգամ փոփոխությունը ուժի մեջ է մտել 2007 թվականի մարտի 24-ին։ Դրանից հետո վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում արդեն 5 տարի է չի կատարվել։ Այս փոփոխությունը, որի մասին մենք խոսեցինք, որը ուժի մեջ կմտնի հունիսի 2-ին, սա նպատակ ուներ համապատասխանեցնելու վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգիրքը արդի պահանջներին, քանի որ կա վիճակագրություն, որը ցույց է տալիս, որ որոշակի իրավախախտումներ այնուամենայնիվ իր համար սահմանված ցուցանկի չափին չի համապատասխանում, քանի որ շարունակում է կրկնվել։ Էդ ով է որոշում այդ վիճակագրությունը։ Վիճակագրությունը վարում ենք մենք, այսինքն արձանագրված իրավախախտումների հաշվառումը իրականացվում, որը արդյունքում ձևավորվում է տարեկան վիճակագրություն եւ փաստվում է, օրինակ, որ ճանապարհային նշանների եւ գծանշումների պահանջների խախտում տարեկան արձանագրվում է 100 000-ից ավելի։ Ինչը նշանակում է, որ դրա համար սահմանված ցուցանկի չափը իր կանխարգելիչ գործոնը չի իրականացնում։ Այսինքն մարդիկ չեն վախենում այդ իրավախախտումը կատարել, դրա համար այդ գումարի չափը չի ազդում մարդկանց, այսպես ասենք, վարկագծի վրա, եւ նրանք շարունակում են այդ իրավախախտումը կատարել շատ։ Կատարվում է վերլուծություններ, կատարվում են հաշվարկներ, որի արդյունքում ծնվում է օրենքի նախագիծը, որը դրվում է շրջանառության մեջ։ Այո, խստացում կա ոչ սթափ վիճակում տրանսպորտային միջոցը վարելու համար։ Որքան խստանում է, պարոն Սարգսյան, այդքան կաշառքի չափն էլ աշատանում, այսինքն ստավկեքը բարձանում են, կամ դու մուծում ես շատ մեծ գումար օրինական ձևով, կամ դրա 1/10-ը ոչ օրինական ձևով։ Միանշանակ չեմ կարող մերժել, չի բացառում, որ նման
դեպքեր հանդիպեն, բայց ես ձեզ ասեմ ընդհանրապես, որ միանգամից լուրջ պայքար է տարվում բոլոր խախտումների վերաբերյալ ճանապարհային ոստիկան, վարորդ փոխհարաբերությունների կատարելագործման եւ կոռուպցիոն ռիսկերի նվազեցման այդ նպատակով բազմաթիվ ստուգումներ է կատարվում, տարվա ընթացքում բազմաթիվ մարդիկ ազատում են աշխատանքից, տասնյակ մարդիկ կոնկրետ այս տարվա 4 ամիսների ընթացքում միայն ոստիկանության պետի հրամանով 23 ծառայող ընդարկվել է պատասխանատվության, ոստիկանության պետի տեղակալ հրամանով 18 ծառայող, ճանապարհային ոստիկանության պետի հրամանով 37 ծառայող։ Այսինքն, պարբերաբար ստուգումների արդյունքում մարդիկ ենթարկվում են պատասխանատվության։ Պետք է աշճանաբար հասնենք նրան, որ իսպար վերացվի կոռուպցիան, վարորդ տեսուչ փոխհարաբերությունների կատարելագործման իմաստով։ Այնուամենայնիվ դուք ունեք որոշակի վիճակագրություն, թե այդ խախտման պատճառով քանի վթար է տեղի ունեցել, ասենք այս տարի կամ նախորդ տարի։ Այո, ունենք 2011 թվականի ընթացքում 28 ճանապարհ տրանսպորտային պատահար ենք ունեցել, որի անմիջական ծնող պատճառը եղել է վարորդի ոչ ստաբ վիճակում ղեկին հայտնվելը։ Նախկինում մենք երբ որ տարվա ընթացքում հայտնաբերել ենք շուրջ 5-6000 այդպիսի խախտումներ, երբ վարորդները եղել են ոստավիճակում, այդ տարիներին մենք ունեցել ենք մոտարապես 100-ի կարգի պատահար, որոնց ծնող անմիջական պատճառը եղել է կոնկրետ ղեկին ոչ ստաբ վիճակում գտնվելը, բայց պարբերաբար սանկցիաները ավելացնելով, այսինքն տույժի չափերը, տուգանքի չափերը ավելացնելով, իրականում երբ ակասել է ոչ ստաբ վիճակում վարող վարորդների թիվը, ինձ թվում է այդքան էլ մաչելի չի մեր ազգաբնակության համարը, մեկ անգամ ոչ ստաբ վիճակում վարելու համար 100,000 դրամ տուգանք մուծել է, եւ դա գիտակցելով երևի թե իրականում եւ նվազել են գործնականում վարողների թիվը, եւ ակասել է այդ խախտման հետեւանքով պատահարների թիվը, ընդհանրապես 28 պատահար ենք ունեցել 2200-ից 28-ը, մոտարապես 1%-ից մի քիչ ավելին կոնկրետ պատճառը եղել է ոչ ստաբ վիճակում վարելը։ Կա այսպիսի բան, թե էլ է հին ժամանակներից, որ ոստիկանը, ճանապարհային ոստիկանը կանգնում է, ասենք, ռեստորանի մոտ, իմանալով, որ այնտեղ մարդիկ կխմեն, եւ հետո երբ որ մարդը ղեկան նստում, նա հետևից կամած գնում է եւ կանգնեցնում է, ասում է, կարող ա դու խմած ես։ Միանշանակ կարող եմ ասել, որ 2007 թվականից սկսած, երբ փոխվել է ճանապարհապարեկային ծառայության իրականացման ձևերը եւ մեթոդները, այսինքն արգելվել է կանգնած վիճակում պարեկություն իրականացնելը, միանշանակ կարող ենք ասել, որ այո, դա էլ արդեն հին ժամանակներ, մենք այդ հին ժամանակներում ոչ միայն ռեստորանների մոտակայքում ենք ունեցել ծառայողներ, այլ ունեցել ենք մենք անշարժ պահակետեր, որտեղ մարդիկ կանգնեցրել են բոլոր կասկածելիներին կամ կամայականորեն տարբեր վարորդներ, բայց ներկայիս համար դա արդեն անցած էտապ է, որտեղ խիստ արգելված է եւ խիստ հետեւում ենք կանգնած պարեկություն իրականացնել։ Դուք չեք տեսնի որևիցե տեղ, որտեղ տեսուչը, եթե չի կարգավորում տվյալ խաշմիրուկը կամ ինչ որ գործողություններ չի իրականացնում նպատակային, զուտ պարեկություն իրականացնելու համար որևիցե տեղ չեք տեսնի կանգնած ճանապարհային ոստիկան, որը կանգնած դիրքից կկանգնեցնի մեքենաներ։ Ծխելու վերաբերյալ ինչու է այդ հարցը հանկարծ բարձրացել, պարոն Շերինգարյան, եւ տուգանքը դրա վերաբերյալ։ Քանի որ ծխելը ղեկին ինքը առաջին հայացքից, այսպես ասենք, եթե առաջին հայացքից դա այդքան էլ վտանգ չի պարունակում, այնուամենայնիվ փորձված վարորդները, ովքեր ծխել են ղեկին եւ ծխում են, գոնե թե մինչեւ հունիսի 2-ը այդպեսի իրանք կունենան, որից հետո կարգելվի, կպաստեն, որ ղեկին ծխելը դա բավականին մեծ վտանգ է։ Իսկ ձերքը տես զբաղված լինում, թե ինչ։ Այստեղ երկու գործոն կա։ Եվ զբաղված է ձերքը, որով բռնում ենք ծխախոտը, եւ վտանգ է պարունակում մոխիրը կամ ծխախոտի այդ կայծերը դեմքին, երբ որ դիպչում են մարդու։ Ավելի շատ վտանգը առաջանում է այն դեպքում, երբ որ պատուհան, ասենք, շոկ ամիսներին պատուհանը բաց վիճակում եք ղեկին եւ վարում եւ ծխում, եւ մոխիրն ու այդ ծխախոտի կայծերը թռում են մարդու դեմքին եւ որպես կանոն առաջերթին աչքին են դիպչում, փորձից ելնելով դա կարող ենք փաստել, որովհետեւ մենք նաեւ որոշակի փորձեր ենք արել, եւ այդ պահին ենթագիտակցաբար ռեֆլեքսով մարդիկ փակում են աչքերը։ Եվ առաջին ամենամեծ վտանգը դա է, որ աչքերը փակելու պարագայում ուղղակի դառնում է անկառավարելի մեքենան։ Հիմա ինչքան ծխող մարդ ունիսի երկուսից տեսնեք, պիտի տուգանեք։ Միայն երթևեկության ընթացքում։ Ահա, պիտի տուգանեք։ Եթե հնարավոր կլինի ճանապարհային ոստիկանին
հայտնաբերելու եւ ապացուցելու որ տվյալ վարորդը այո հեքին գտնվելու եւ կամերաներն եք չէ ունեք որոնք փաստացի միանշանակ կամերաներով եթե հնարավոր կլինի կամերաներով ֆիքսել կֆիքսեն կամերաներով բայց մենք ճանապարհապարական ծառայության տեսուչը իրավունք ունի աչքով տեսած իր իսկ կողմից հայտնաբերված խախտումը արձանագրելու դա նորություն չի մենք 2011 թվականից սկսել ենք հասարակական տրանսպորտում ծախող վարորդների նկատմամբ կազմել վարչական իրավախախտման արձանագրություններ եւ միայն 2011 թվականին շուրջ 300 վարորդ ղեկին ծխելու համար ենթարկվել է վարչական պատասխանատվության։ Իսկ բջջային հեռախոսով խոսելու համար նույնպես բջջային հեռախոսված է, չէ՞։ Այո, բայց հիմա ինչքան տեսնում եմ բոլոր իմ ասած լավ տղաները մի ձեռով քշում են, մյուս ձեռով խոսում են։ Միայն այս տարվա 4 ամիսների ընթացքում 673 նման խախտում է արձանագրվել։ 673, բնականաբար շատ ավելի շատ կլինեն, որտեղ դուք էլ ասեցիք, որ massայական խոսում են, բայց ճանապարհային ոստիկանը հնարավորություն չունի բոլորի մեքենաների մեջ տեսնելու երևի թե ով է խոսում, ով չի խոսում, հետո ոչ բոլոր վայրերում եւ ոչ բոլոր մեքենաներին կա սպասարկող ոստիկան։ Բնականաբար երթերեկության մեջ գտնվող մեքենաները շատ են, իսկ ճանապարհային ոստիկանները քիչ, այսինքն բոլորին միանգամից ենթակել պատասխանատվության նման բան չի կարող։ Մենք կխոսենք նաեւ ամրագոտիների մասին եւ դրա վերաբերյալ խստացումների, բայց գովազդային ընդմիջումից հետո։ Դուք դիտում եք հեռանկարը, մենք խոսում ենք ճանապարհային երթևեկության եւ օրենսդրական փոփոխությունների մասին եւ իմ զրուցակիցներն են ճանապարհային ոստիկանության պատասխանատուները։ Երբ նստում եմ տաքսի եւ ուզում եմ ամրագոտին կպցնեմ, պետք չի, քեզ չեն տուգանի, մենակ վարորդներն են տուգանում։ Կա այդպիսի բան, թե չկա։ Մինչեւ հունիսի 2-ը ձեր նշած հանգամանքը կլինի, քանի որ գործող վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքով պատասխանատվությունը նախատեսված միայն վարորդների կողմից չհամրակապված վիճակում տրանսպորտային միջոցը վարելու համար կամ մոտոցիկլի վարորդների կողմից առանց սաղավարտի մոտոցիկլը վարելու համար։ Հունիսի 2-ից ուժի մեջ մտնող նոր օրենքով արդեն իսկ պատասխանատվություն է սահմանվում ոչ միայն վարորդի, այլ նաև ուղևորի կողմից չհամրակապվելու համար, սակայն այս դեպքում պատասխանատվությունը կրում է ոչ թե ուղևորը, այլ վարորդը։ Այսինքն, այո, պատասխանատվությունը կրում է վարորդը, ով փոխադրում է չհամրակապված ուղևոր կամ առանց սաղավարտի ուղևոր մոտոցիկլով։ Դա վերաբերում է վարորդի կողքի նստած ուղևորներին, թե հետևի նստած։ Բոլոր ուղևորներին, նաև հետևի նստատեղի ուղևորներին, եթե տրանսպորտային միջոցի կառուցվածքով այն կահավորված է ամրագոտներով, այսինքն ոչ բոլոր տրանսպորտային միջոցներն են կահավորված ամրագոտներով գործարանի կողմից։ Մասնավորապես ԽՍՀՄ արտադրության մեքենաներում հետևի նստատեղերին ամրագոտներ չկան։ Սակայն այժմ նոր վերջին տարիներին արտադրվող եւ ռուսական արտադրության եւ եվրոպական, ամերիկյան, ճապոնական բոլոր մեքենաների հետևի նստատեղերը նույնպես կահավորված են ամրագոտներով, այսինքն բոլոր դեպքերում, երբ որ մեքենան ունի ամրագոտի եւ կահավորված է դրանով ու կա հնարավորություն ամրակապվելու, բոլոր դեպքերում վարորդը ենթակա է պատասխանատվությամբ, երբ որ փոխադրում է ամրակապված ուղևոր։ Ինձ միշտ այդպիսի հարցեր հետաքրում։ Այ վարորդները, տաքսի վարորդները այդպիսի սովորություն ունեն։ Նրանք չունեն ամրագոտի բառից բուն իմաստով։ Մի հատ լաթ հա, այսպես կախածը, որ դուք որ նայում եք, երևում է որ կա։ Այ դրա դեմ ինչպես եք պայքարել։ Եթե հայտնաբերում ենք նման փաստ, բնականաբար դա համարվում է արդեն իսկ չհամրակապված եւ արձանագրում ենք նույն արձանագրությունը, ինչ որ այդ վիճակը ընդհանրապես չլներ։ Մեր ընդհանուր առմամբ ամրագոտու թեման մեր ժամար արդյական է դարձել արդեն շուրջ 2 տարի է, մենք որոշակի արդյունքի հասել ենք, ասեմ թող մեր վարորդներն իմանան, որևիցե ձևով մենք չենք թույլատրելու այդ ամրագոտու թեման, որովհետեւ մենք ինքներս լավ ենք հասկանում դրա անհրաժեշտությունը եւ ճանապարհատրանսպորտային պատահարներից դուժող մարդկանց թիվը պակասացնելու հարցում ինչքան կարեւոր է ամրագոտու թեման, դրա համար էլ մենք էլի ունենք վիճակագրություն դրա վերաբերյալ։ Բնականաբար մենք միայն այս տարվա ընթացքում 146000 արձանագրությունից 22000-ը ամրագոտին է, այսինքն շուրջ 20%-ը ամրագոտի ենք արձանագրել։ Այսպես որ վերցնենք ընդհանուր շահագործող տրանսպորտային միջոցների թվականակ եւ կազմած ամրագոտու թվականակ, ստացվում է, որ շահագործող յուրաքանչյուր 10-րդ տրանսպորտային միջոցի նկատմամբ կազմվել է առանց ամրագոտու ամրակապվելու վարչական արձանագրություն։ Իրական կյանքում էլ, եթե ուշադիր հետևենք մենք երթևեկությանը, կտեսնենք, որ պատկերը այսպիսին է։
10-ից 1-ը, 2-ը ամրակավված չեն, հենց դրանց էլ հայտնաբերում եւ արտանագրում ենք։ Ասացեք, ընտրեմ ծանոթությունների վերաբերյալ։ Ես գրանցված եմ Վարդենիսում, ապրում եմ Երևանում, կամ բնականաբար փոխել եմ։ Դուք ասում եք, ես ծանոթությունը ուղարկել եմ Վարդենիս, այնտեղ կամ ստացել են, կամ չեն ստացել, ինձ ոչ ոք տեղյակ չի պահվել, բայց ես համարվում եմ ծանոթված։ Դա արդար է։ Գիտեք, արդար է թե ոչ, դա երևի պետք է փորձը ցույց տա, երբ որ գործի օրենքը որոշակի ժամանակահատված, այնուամենայնիվ մեր կարծիքով արդարության որոշակի չափ կա արդեն, իսկ երբ որ մենք ներառել ենք օրենքի նախագծում եւ ընդունվել ենք։ Խնդրեմ բացատրեք։ Ասեմ ինչու։ Մարդիկ ունեն պարտականություններ, բացի իրավունքներից, որոնք կան բոլոր բնակավարներում, կան նաեւ պարտականություններ, մասնավորապես բոլոր մարդիկ պետք է ունենան հաշվառում կամ մշտական կամ հաշվական ժամանակավոր, երբ որ բնակվում են որևէ տեղ։ Այսինքն բնակության վայր պետք է ունենա մարդը, որը հայտնում է իրավասու մարմիններին եւ որպեսզի կարողանան իր հետ շփվել։ Մեր բնակչությունը որպես կանոն չեն կատարում իրենց այդ պարտականությունը եւ դրանից հետո օգտվում են իրենց իրավունքից միայն, որ գիտեք, դուք ինչ չեք ասել, դուք ինչ չեք ցանոցել, հետեւաբար ինձ ոչ մի դեպքում չեք կարող համարել ծանոթված եւ կիրառել վարչական ներգործության միջոցներ։ Հետևաբար մենք հիմք ընդունելով այն, որ արդեն իսկ մեծ թիվ են կազմում այդ դեպքերը եւ խնդիրը շատ արդիական է, մենք վերցրել ենք 3 գործոն, որի դեպքում հնարավորություն, այսինքն որի դեպքում քաղաքացիները շփվում են ճանապարհային ոստիկանության հետ։ Դրանք են տրանսպորտային միջոցի գերանցման գործընթացը, վարորդական վկայական ստանալու գործընթացը եւ այն դեպքերը, երբ անձի եւ վարորդի նկատմամբ կազմվում է վարչական իրավախախտման արձանագրություն։ Մենք ունենք այդ 3 շփման եզրերը քաղաքացիների հետ եւ ամրագրել ենք օրենքով, որ այդ 3 դեպքերից որևէ մեծ ցանկացածում, երբ որ քաղաքացին մեզ հայտնում է իր բնակության վայրի հասցե, մենք ընդունում ենք դա որպես հիմք։ Իդեպ ասեմ, երբ որ կա գրանցման ժամանակ հայտնել է 1 հասցե, սակայն արձանագրություն կազմելու ժամանակ հայտնել է 1 այլ հասցե, մենք 2 հասցեով նրան ծանոթումը ըստ հերթականության ուղարկում ենք սկսելով վերջինից, բնականաբար։ Եթե այդ հաստներից որևէ մեկում նա չի բնակվում, այսինքն նշել է մի հաստես, սակայն բնակվում է լրիվ այլտեղ, որի մասին չի տեղեկացրել մեզ, որի համար որը պարտավոր էր անել օրենքի համաձայն, մենք համարում ենք ծանոթված։ Այստեղ կա մեկ այլ կարևոր հանգամանք եւս, որը նույնպես ապացուցում է, որ արդարացի է, քանի որ այնպես չի, որ մեկ անգամ է այդ ծրարը ուղարկվում անձի բնակարան, որից հետո այլևս չի առաքվում։ Կարգն այսպեսին է փոստային առաքման, նախ մենք աշխատում ենք հետադարձ ծանոթման փոստային առաքման եղանակով միայն։ Կարգը այսպեսին է, 3 անգամ փոստատարը ծրարը ներկայացնում է անձի բնակարանին, եւ եթե 3 անգամ նա չի լինում այդ բնակարանում կամ չի ստանում, փակվում է թուղթ, որ գիտեք, դուք ունեք այսպեսի ծրար եւ 5 օրյա ժամկետում կարող եք ներկայանալ ձեր փոստային բաժանմունք եւ ստանալ այդ ծրարը, որից հետո այդ ժամկետը լրանալուց հետո նոր մեզ ծանոթում են ներկայացնում փոստային ծառայությունը, որ գիտեք, ձեր կողմից որոնվող մարդը ոչ կար 3 անգամ իր բնակարանը այցելելու ժամանակ, ոչ էլ 5 օրյա ժամկետում եկավ եւ փոստային ծառայությունից ստացավ։ Այսինքն ես փոխել եմ բնակարանը, նրանք ովքեր ապրում են այդ բնակարանում գնացել են Խոպան, Ռուսաստան։ Ես պետք է պարբերաբար գամ այդ իմ հինտունը նայեմ, ով այն ինչ ծանոթ։ Ոչ, ի սկզբանե դուք պետք է, երբ որ փոխում եք ձեր բնակարանը, դուք պետք է հայտնեք մեզ ձեր հաշվառման հասցեն, քանի որ դա օրենքով է ամրագրված այդ պարտականությունը։ Երբ որ ձեր տրանսպորտային միջոցը հաշվառել եք ձեր բնակության վայրը եւ փոխում եք ձեր բնակության վայրը, դուք պարտավոր եք ձեր տրանսպորտային միջոցի տվյալները, այսինքն ներկայացնել վերահաշվման, որտեղ կնշվի արդեն ձեր նոր բնակության վայրի հասցեն։ Հասկանալի է։ Տեղզենման վերաբերյալ այստեղ դրված է փոխվել է։ Համեցեք, իհարկե։ Բացի այդ էլ, այ տեսեք օրենքի ընդունումից հետո մենք ունենք բազմաթիվ բարեխիճ վարորդներ, որոնք ներկայանում են ճանապարհային ոստիկանություն եւ հայտնում են իրենց նոր բնակության վայրը, որ ես խնդրում եմ, եթե այս տրանսպորտային միջոցի վերաբերյալ կլինի տեսանակարանված խախտում, խնդրում եմ ուղղակի այս հարցեով։ Հակառակ դեպքում կստացվեր այնպես, որ եթե այս օրենքը չգործեր, բազմաթիվ վարորդներ ընդհակառակը իրենց մեքենան կգրանցեին մեկ այլ անձի անունով, մեկ այլ հասցեում, կբնակվեն մեկ այլ հասցեում ու կստացվեր, որ տեսախցիկների եւ արագաչափերի տեղադրման արդյունավետությունը աստիճանաբար ձգտելու էր զրոյի։ Այսինքն ոչ մի մարդ վարչական պատասխանատվության չէր ենթարկում։ Իսկ հակառակ այս օրենքի ընդունումից հետո մարդիկ տեղեկանալով օրենքի ընդունման վերաբերյալ ասում եմ, ամեն օր բազմաթիվ մարդիկ ներկայանում են ճանապարհային ոստիկանություն, իրենք իսկ իրենց ձեռքով դիմում են գրում, որ խնդրում եմ, եթե կլինի այս մեքենայի վերաբերյալ խախտում, խնդրում եք ուղարկեք այս հասցեով։ Եվ գնալով արդեն արդյունավետությունը, գանձումների ապահովումը, գանձման տոկոսը բարձրանում է։ Ի շնորհիվ այս օրենքի ընդունման այդ տեսակ մի կետել օրենսդրական փոփոխություններով
հստակեցվել է մի շարք հասկացություններ, օրինակ առանց համարանիշի վարել կամ համարանիշը սահմանված տեղում չփակցնել եւ այլն։ Մեկը ասենք թե գրում է Google պարզապես եւ ինչ որ մի բան կամ դրոշակը ծնում զարդարում է եւ այլն։ Խնդրում եմ պարզաբանեք։ Նախ նշենք, որ տրանսպորտային միջոցի հաշվման համարանիշերը դրանք սահմանված են եւ կառավարության որոշմամբ տեսքը նկարագիր համարանիշերի եւ Հայաստանի Հանրապետության ստանդարտով իր բոլոր ատրիբուտները սկսած համարանիշի պատրաստման եղանակից, մետաղի որակից, այդ ներկանյութի որակից, չափերից տարերի, տարերի նույնիսկ այդ սև դաշտերով եզրերի չափերը, բոլորը, ամեն ինչ ամրագրված է ստանդարտով, այսինքն վերցնել ձեր կողմից նշված անվանում, որևէ անվանում գրել մետաղի վրա եւ փակցնել, դա դեռ չի համարվում, որ դա մեքենայի հաշվման համարանիշ։ Հետևաբար ձեր կողմից նշված դեպքերը համարվում են առանց հաշվման համարանիշի վարելու դեպքեր։ Նշենք, թե ինչն է խնդիրը, որ մենք առաջարկություն ունեցանք հստակեցնելու, թե որ ինչ է նշանակում առանց հաշվման համարանիշի, ինչ է նշանակում հաշվման համարանիշը սահմանված տեղում չփակցնել եւ ինչ է նշանակում անընդհատելի համարանիշ։ Մեր պրակտիկայում առաջացած դեպքերի, նաև դատական ադյաններում քննված գործերի վերլուծությունից ելնելով, մենք գիտենք, որ անհրաժեշտ է հստակորեն ասել, թե որ դեպքում է համարվում մեքենան առանց համարանիշի, քանի որ եղան դեպքեր, երբ քաղաքացիները ուղղակի ներկայացրեցին, որ իրենց համարանիշը, գիտեք, գտնվում է Բեռնախցիկում, ինքը համարվում է առանց համարանիշի, թե ոչ, տեղում փակված չի։ Համարվում է, թե չի համարվում։ Իհարկե համարվում է։ Հիմա ես տարբերությունները նշեմ, թե որ դեպքերում է համարվում սահմանված տեղում չփակված եւ առանց համարանիշի։ Այն դեպքում, երբ որ մեքենայի եւ շարժման ընթացքում եւ կանգնած վիճակում տեսանելի է մեքենայի համարանիշը, անկախ նրանից, թե որտեղ է դա փակված ու սահմանված տեղում չի, դա համարվում է սահմանված տեղում չփակված։ Ես որպես օրինակ նշեմ, որ լինում են դեպքեր, երբ դիմապակուներ տակ են փակվում մեքենաները, հիմնականում երբ որ վերանորոգման ժամանակ դուրս են բերում, դա համարվում է սահմանված տեղում չփակված, այսինքն համարանիշը տեսանելի է ոստիկանի կողմից, նաեւ բոլորի կողմից տեսանելի է, սակայն տեղում չի փակված, դա տուգանքը ցածր է։ Այն դեպքում, երբ որ համարանիշը տեսանելի չէ ոչ շարժման ընթացքում, ոչ կանգնած վիճակում, այսինքն Բեռնախցիկում է, չգիտեմ, ավտոտնակում է թողել կամ հանել նվիրել է սալոնում է դրել, եթե շարժման ընթացքում եւ կանգնած վիճակում չի երևում համարանիշը, համարվում է առանց համարանիշի երթևեկող։ Կա այդպիսի բան, չէ՞, մարդը ունի gold համար, շատ մի հետաքրքիր համար, որով նա պարծենում է, եւ նա այդ gold համարանիշը վերցնում է եւ մի քանի մեքենա, վերցնում է մի մեքենայից, դնում է մեկ այլ մեքենայի, դա հաստատ խախտում է։ Ինչպես եք պայքարում եւ քչացել են այդ դեպքերը պաշտոնյաների, չգիտեմ, հարուստների մոտ եւ այլն։ Նախկին տարիների ընթացքում իհարկե մենք հայտնաբերել ենք բազմաթիվ այդպիսի դեպքեր, ասենք 2010 թվականին 320-ի կարգին նման այդպիսի խախտում է հայտնաբերվել, ես լավ եմ հիշում այդ թիվը, վարչական տուգանք է նախատեսված եւ վարողի համար եւ այն անձի համար, ով իր պետամարանիշը տրամադրել է մեկ անձի, եւ մեկին եւ մյուսին 100 հազարական դրամ տուգանք։ Այդպիսի խախտումները մենք հայտնաբերում ենք գաղտնի ծառայություն իրականացնելով, չներ առանց հատուկ լուսային եւ ձայնային ազդանշանների կահավորված տրանսպորտային միջոցներով, նոթբուք սարքավորումներով, ճանապարհային ոստիկանության ծառայողները պարբերաբար նման ծառայություններ իրականացնում, հատկապես մայրաքաղաքում համարանիշները ստուգելով համապատասխանում է տվյալ ավտոմոբիլին, թե ոչ։ Այո, նոթբուքով ստուգում ենք բազան, վերջում դուրս են գալի, դուրս է ստուգումներ կատարելու։ Նախկին տարիներում մենք վերջի 2-3 տարին ենք սկսել նման խախտումների դեմ պայքարը, աշճանաբար նվազել է, կոնկրետ այ մինչև հարցադրում է, սպասում է այդ հարցին, պատասխանը պատրաստել է։ Կոնկրետ այս տարվա 4 ամիսների ընթացքում ընդամենը 30 նման փաստ է հայտնաբերել, երբ մեքենան եղել է կամ առանց պետհամարանիշի, կամ փոխարինված համարանիշով, կամ կեղծված համարանիշով։ Աշճանաբար դա փորձում ենք բերել նվազագույնի։ Պակասել է, շատ է պակասել։ Դա հետ կապված մի կարևոր հանգամանք եւս կա, քանի որ տեսախցիկները եւ արագաչափերը հայտնաբերել այդ սարքավորումներով խախտումներ հայտնաբերելու դեպքում մեր կողմից արդեն մեզ օգնում է մեքենայի տիրոջը որոնելու գործիքը, դա հաշվման համանիշն է մեքենայի, հետևաբար անկախ բոլորի կամքից նման դեպքերը ավտոմատել են հայտնաբերվում, այսինքն սարքարումը ֆիքսեց, շտեմարանի այդ համապատասխան ժամանակ ավտոմատ հայտնաբերվում են, այսինքն պարզվում է, որ փոխարոտ է, այլևս անհնար է այդ դեպքերում խուսափել, այդ խուսափել չի լինի, երբ ոչ ճանապարհային ոստիկանից, ոչ էլ մի խոսքով արդեն բազմաթիվ մենք տեսանակարանող սարքարումներ ունենք, տեսախցիկներից հնարավոր չխուսափել։ Շնորհակալություն, պարոն Այկ,
պարզաբանումների համար, սրանք ընդամենը մի քանի հատ փոփոխություններ էին, բազմաթիվ փոփոխություններից, որոնց մենք անպայման կանրադառնանք հետագայում, դուք դիտում եք հեռանկարը, մենք կհանդիպենք հաջորդ երկու շաբթի օրը, տեսյուն։ Երեք դուպլիկետ AD Gits Food Kit-ը։ Գերմանական A&D Food ընկերությունը ներկայացնում է հայկական բնաշխարհի բերքրումների թե Եվրոպայում մեծացած և մանրացած գներով։ Երեք դուպլիկետ AD Gits Food Kit-ը։